Հայաստանի Հանրապետության երիտասարդական մայրաքաղաքի խորհրդանշական բանալին մեծամոր քաղաքը հանդիսավորությամբ հանձնեց Հայաստանի Հանրապետության 2024 թվականի երիտասարդական մայրաքաղաք Գավառին։ Ուզում եմ շնորհավորել Գավառ համայնքին, կրկին եւ մաղթել, որ իրենք իրենց բոլոր միջոցառումներին հրավիրեն երիտասարդներ նաեւ մեծամորից։ Սա նաեւ միջհամայնքային այդ կապերը ավելի աշխուժացնելու հնարավորություն է տալիս։ Այս ծրագիրը մեր երիտասարդությանը բերեց զարգացման նոր ուղիներ, նոր ոգի։ Իր խոսքում նշեց Մեծամոր համայնքի ղեկավարի առաջին տեղակալ Էդգար Հովանիսյանը։ Հիմա հերթձևն է Գավառ համայնքի ներկայացնել եւ ձեր վայելելու ժամանակն է եկել, ինչպես մեր մոտ, այնպես էլ ձեր մոտ այդ մեկ տարով է երիտասարդական մայրաքաղաքի կոչումը եւ խորհուրդը մեզ ձեզ ինչքան մաքսիմալ տեղ ունեք, կարողացեք օգտվել այդ հնարավորությունից։ Գավառ համայնքի ղեկավարի առաջին տեղակալ Գրիգոր Դաշտոյանը փոխանցեց Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանի ողջույնի խոսքը։ Բարձր ենք գնահատում ծրագրի անցկացումը դրա շրջանակներում իրականացվող համագործակցություններն ու ընձեռված հնարավորությունները, ասված էր ուղերձում։ Գավառը 3 անգամ հայտ է ներկայացրել այս մրցույթին եւ 3-րդ փորձը տեսակվեց հաջողությամբ, ինչը նշանակում է, որ մենք տարիների ընթացքում լրացրել ենք մեր բացերը։ Համայնքում ստեղծել ենք ավելյալ արժեքներ երիտասարդության համար, ավելացրել ենք ներդրումների ծավալները եւ կանգ ենք առել պատասխանատու պահի առջեւ։ Գավառը 2024 թվականի երիտասարդական մայրաքաղաքն է, ինչը նշանակում է, որ մենք պետք է անենք ավելի արդարացնելու համար եւ մեր երիտասարդների եւ փորձագետների և նախարարության և ընդհանրապես բոլորի սպասելիքները։ Նշենք, որ 2024 թվականի Հայաստանի Հանրապետության երիտասարդական մայրաքաղաք մրցույթի համար հայտ էին ներկայացրել 5 քաղաք՝ Աբովյանը, Ալավերդին, Էջմիածինը, Վեդին և Գավառը։ Ավարտման ու Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։